Դարը տեխնոլոգիական է, դարը նորը բացահայտողինն է։ Բարև սիրելի հայրենակիցներ։ Ես և իմ թիմը, սկսելով քաղաքական նոր ուղի, հետապնդում ենք մեկ գաղափար՝ ստեղծել ապրելու երկիր։ Ձեր վստահության քվեն ստանալով մենք առաջնորդություն ենք տալու կրթության ոլորտին։ Մասնավորի հետ համագործակցությամբ համայնք ենք բերելու տեղեկատվական տեխնոլոգիաների ուսուցման կենտրոններ։ Դաստիարակելու ենք տեխնոլոգիական սերունդ, որը դառնալու է համայնքը խելացի քաղաքի վերածման հիմքը։ Խելացի, ժամանակակից, տեխնոլոգիական և ապրելու Մարտունի ունենալու համար դեկտեմբերի 5-ին գնա ընտրության և ընտրիր երկրորդ համարին՝ Ապրելու երկիր կուսակցությանը և թույլ տուր մեզ մեր համայնքը արդիականացնել։ Մեր ավագանու թեկնածու Սերգեյ Հայրապետյանն է, Մարտունի քաղաքից։ Ավագանու ցուցակում երկրորդն է։ Այսպիսի խելացի երիտասարդների աշխատասիրության և պատասխանատվության շնորհիվ է, որ մենք ունենալու ենք տեխնոլոգիապես հագեցած համայնք։ Այս ամենը մենք ունակ ենք իրականացնելու դեկտեմբերի 5-ին ստանալով ձեր վստահության քվեն։